Լեզուն քողուղեկիցն է ամբողջ կյանքում քո ճանապարը լուսավորող ջահը յուրաքանչյուր եակ ունի իր լեզուն կարթա եւ կհամոզվես կարող էլիքսեթյան զրույց բացաթում մի օր անտարի կանաչ բացաթում գետակի ափին խոսակցություն բացվեց թե ով երբ եւ որտեղ է սովորել իր մայրենի լեզուն ես գետակում մայրը տարի հետ լողալիս Գլուխ ջրից անելով ասաց Զուկը. Ես Լերան կատարին, օթոմ ճախրելիս, կռանչած արծիվան։ Իսկ ես հայր արյոցի հետ ворսի ճանապարին մռնչած արյոցան։ Իսկ ես մայրս ինչև ծվից իմ դուրս գալներ երկում ու ինձ սովորեցնում իմ մայրենի լեզուն, ասաց <a> աղավնին։ Արածներ լեզվի մասին։ Քանի լեզու գիտես, այնքան մարդ ես։ Աշխարհը շինողը եւ քանդողը լեզուն է։ Թրի կտրածը կլավանա, լեзви կտրածը չի լավանա։ Հայրենի մասին ասել են. հայը լեզուն հայ, հայ լեզուն հայի տունն է։ Սիրեցեք հայ լեզուն, եւ հայ ժողովուրդը չի կորչի։ Հայի համար հայոց լեզուն այն է, ի՞նչ մարտի գնացող զինվորի համար զենքը։ Թևավոր խոսք՝ Բաբելոնյան Աշտարակաշինություն։ Հնագույն առասպելի համաձայն, Բաբելոնում փորձում են կառուցել մի աշտարակ, որը պետք է հասնել երկինք։ Աստված զայրանում է խառնու մարդկանց լեզուները։ Կառուցողներն այլևս չեն հասկանում միմյանց եւ չեն կարողանում շարունակել աշտարակաշինությունը։ Արտահայտությունն օգտագործվում է անկարքություն, աղմուկ, իրարանցում, խառնաշփոթություն նշանակությամբ։ Իտեբս արasListից չվերծված պատմությունը վերծված է աստվածաշնչից։ Հետաքրքիրը աշխարի լեզուները։ Երկրագնդի վրա գոյություն ունեն 5000-ից ավելի լեզուներ։ Նրանց մեջ խոսողների քանակով հայերենը զբաղեցնում է 42-րդ տեղը։ Ցուցակը գլխավորում է չինարենը՝ 1 միլիարդից ավելի մարդ։ Նրան հետևում են անգլերենը։ Նրան հետևում են անգլերենը՝ ավելի քան 800 միլիոն մարդ։ Իսպաներենը՝ 320 միլիոն, ռուսերենը՝ 250 միլիոն, արաբերենը՝ 190 միլիոն։ Edge 92-ում լեզվի մասին տրված 3.1 entrir 1-ը նրա շուրջ հորինիր մի պատմություն եւ գրիր տետրում։ Այսписով լեզուն հզոր զենք է, որը ապաշտպանում է յև քես և քո հայրենիքը Ամենուր խոսիր այնպես որ հայոց լեզուն ֆայլի թուրք եզակիպես Հավանաբար հայ հանճարեղ բժիշկ Մխիթար Հերացու անունը դու նոր ես լսում Նա ապրել է շատ դարեր առաջ Պատմում են որ մի գիշեր նրան աիցելում է մի անսպասելի հյուր Ըnthերցիր այս զրույցը եւ parzir թե ինչ վեր եկել հյուրը Մխիթար Հերացին ու տակարագորցը Ավանդություն Մխիթար Հերացին ապրել է մեզանից շատ տարիներ առաջ։ Նա իր ողջ կյանքը նվիրաբերել է մարդկությանը։ Նրա դուրը միշտ ծած է եղել հիվանների առաջ։ Մի 기շեր, երբ մեծ բժիշկն ուսումնասիրում էր զանազան դեղաբույսեր, հանկարծ դուրը թակում են։ Հերացին վերցնում է կան թեղը եւ ծածում դուրը։ Շեմին կանգնած էր մի երիտասարդ օտարական։ Ներին բժիշկ ասում է նա, որ այսպես անպատեհ ժամի եմ քեզ աիցելել։ Հերացին կարծելով թե եկող հիվանդ է հիվանդը, ներս է հราวիրում նրան։ Ես հիվանդ չեմ, բժիշկ։ Ես եկել եմ 3 հարց տալու։ Խոսիր, ասում է մեծ բժիշկը։ ᱟս այից բժիշկ, որն է քո բժշկության գաղտնիքը։ Ին բժշկությունը ոչ մի գաղտնիք չունի, պատասխանում է հերացին։ Ին բժշկությունը ծեր է մարդու հանդեպ։ Ասա ինձ բրիժիշկ, դժվար է բրիժիշկ լինելը։ Ինչ պատահեց մի 기շեր։ Ինչու՞ քեզ 기շերին դուրը բացեց հերացին։ Քո կարծիքով, ինչ կպատասխանի բրիժիշկը։ Վարժություն 1։ Երկու սյունակով գրիր, թե ինչ ես տեսնում նկարներում։ Ձախ անկյունում գրած բարերը գոյականներ են, իսկ աջ սյունակում գործողություն ցույց տվող բառեր են, որոնք կոչվում են բայեր։ Բրիժիշկ, բրիժկել նկարիչ նկարել սղոց սղոցել մեղ մեղել թել թելել վարժություն 2 բնագրից ընտրիր եւ գրիր մխիթար հերաց ու կտարած գործողությունները ցույց տվող բառերը գրիր դրանց տրվող հարցերը եկեք գտնենք ապրել է ինչ է արել նվիրաբերել է ինչ է արել ուսումնասիրում է ինչեր անում վերցնում է ինչ է անում ներս է հravirում ինչ է անում ասում է ինչ է անում պատասխանում է ինչ է անում վարժություն 3 բարաղոսիակում գտիր 7 բառ գրիր տետրում որոշիր դրանց տրվող հարցերը կրակ ինչ վազել ինչ անել երերալ ինչ անել գрақել, ի՞նչ անել, այրել, ի՞նչ անել։ Բոլոր բարերը պատասխանում են ի՞նչ անել հարցին, այսինքն բայեր են։ Վարժություն 4. Բայի երկը։ Ես մի բար եմ, 3 տառ եմ։ Ինձ ասում են, որ ես բայ եմ։ Ցույց եմ տալիս գործողություն եւ ամեն ինչ գործի գցում։ Անգիր սովորիր բայի երկը։ Վարժություն 5 հարցա եւ սովորի։ Գործողություն ցույց տվող բարերը կոճվում են բայ եւ պատասխանում են, ինչ է անում, ինչ է լինում հարցերին։ Մխիթար հերացին ու տակառագործը։ Շարունակություն։ Բժշկի աշխատանքը դժվար է, է երբեմն չափազանց դժվար, բայց բժշկությունն ամենից առաջ կոճում է եւ խիղճ։ Իմ վերջին հարցը բժիշկ, ասում է օտարականը։ Ինչ ես վերցնի քեզ մոտ որպես աշակերտ։ Քո վերջին հարցին ես չեմ կարող պատասխանել, ինչև դու չպատասխանես իմ հարցերին։ Ասա ինձ, խնդրեմ, հանուն Հիվանդի դու կարող ես ամեն ինչից զրկել քես։ Կարող ես քո ամենօրյա հացի փոխարեն Հիվանդի համար ձեղ գնել։ Կարող ես անքուն 기շերներ անցկացնել նրա անկողնու մոտ։ Եվ վերջապես, դու ընդունակ ես մեկ ան միշտ ընթունելու, որ բժշկի աշխատանքը սոսկ պարտականություն չէ։ Այլ անհոնսեր մարթու հանդեպ եւ սրփազան գործ։ Օտարականը շփոթվում է։ Ես ասում ենա, ես քեզ խապել չեմ կարող, ավելի լավ է ես շարունակեմ զբաղվել իմ ареստով, տակառագործությամբ։ Մխիթար հերացին մոտենում է եւ գրկում օտարականին։ Աprès Stavak's, դու ազնիվ մարթես։ Օտարականը ներողություն է խնդրում եւ հեռանում։ Հարցեր. Ինչն էր բժշկի աշխատանքում շատ կարևորում Հերացին։ Ընտրիր եւ վերընտրիր այդ դրվագները։ តակարագորտն ինչու ներողություն խնդրեց մեծ բժշկից։ Հերացին ասում է, բժշկությունը սեր է, կոճում եւ ղիղջ։ Ինչպե՞ս ես հասկանում այս միտքը։ Իսկ դու ի՞նչ ես ուզում դառնալ։ Ինչու՞։ Վարժություն 1։ Յուրախանչուր գոյականի համար ընտրիր համապատասխան հատկանիշ եւ կազմիր բառակապակցություններ։ Հանճարեղ բրիշկ, ամենօրյա հաց, ազնիվ մարդ, սրփազան գործ, անհուն սեր, սովորական հիվանդ։ Վարժություն 2։ Գտիր դժվարություն, հեշտություն, բարերի արմատները եւ դրանցով դրացրու ասացվածքը։ Դժվարություն բարի արմատը՝ դժվար Հեշտություն բարի արմատը հեշտ։ Ասելը հեշտ է, անելն է դժվար։ Բարժություն 3։ Բնագրից ընտրիր 3 բայ և օգտագործիր նախադասությունների մեջ։ Պատասխանել։ Աշակերտը ճիշտ պատասխանեց սուսուցի բոլոր հարցերին։ Գնել։ Մայիկը խանութից գնեց հաց, կարագ և միս ընդունել տակարագործը ընդունեց, որ բժիշկ դառնալ չի կարող։ Վարժություն 4։ Նկարներում պատկերված առարքաների անուններով կազմիր բայեր։ Մեղ մեղել, կողպեք կողպել, հաշվի հաշվել, գրիչ գրել, բանալի բանալել։ Գողը մտնում է բժշկապետ մխիթար հերացուտուն։ Երբ արդեն տան իրերը հավաքած ու ուզում է դուրս գալ, nerse մտնում բժշկապետը։ Գողը սարսափած ասում է. ներեցեք, ես չգիտեի, որ սրանք Ձեր իրերն են։ Իսկ ինքն է չգիտեի, որ քոնը չեն, ասում է հերացին։ Այս պիսով ամեն մարդ իր գործով պետք է զբաղվի։ Քո գործը սովորելն է, սովորիր ծիրով։ Հիշում ես աստղադիտարանը։ Դու իմացել ես, որ Բյուրականում աշխատում են շատ խելացի մարդիկ, որոնք ուզում են գտնել դեպի աստղեր տանող ճանապարհը։ Կարթա եւ կը ցանոթանաս աշխարի աստղային մեծագույն ճամփորդներից մեկին՝ Վաչագան Սարգսյան։ Երկնքի բոլոր աստղերը ճանաչում էին նրան։ Ինհին օրերից ոչ ավելի, այսօր հայ ժողովուրդը նշանավոր շատ մարդ կանցեց ցնել, որոնք զարմացրել ու հիացրել են ամբողջ աշխարհին։ Այդպիսի մարդկանցից մեկն էր Վիկտոր Համբարձումյանը։ Ռիպսիմեն այդ մեծ հայ майը ուժեղ բնավորություն ունեցող եւ միաժամանակ քնքուշ ու գտասիրտ կիներ։ Համազասպը հայրը, երանդուն մարդը, գրակի կտոր, գրող եւ թարգմանիչ։ Վիկտոր Համբարձումյանը դեռևս 5 տարեկանում ազատ խոսում էր հայերեն եւ ռուսերեն։ Գրում էր ու կարդում։ Դրան մեծապես նպաստել էր հայրը։ Նրանք շատ երկար զբոսնում էին եւ երեխան Վիկտորը կարող էր հարցնել ամեն ինչի մասին՝ ուստանալ պատասխաններ։ Շատ ու շատ գիտելիքներ հաղորդվում էին փոքրիկ Վիկտորին խաղի ձևով։ Հոր հետ երկխոսությունները մարզում էին նրա միտքը, բորբոքում Երևակայությունը, մողում սխրանքների։ 1913 թվականին ընտանը 5 տարեկան Վիկտորը պետք է ընդունվեր գիմնազիա։ Տոնորենը սկսեց հարց ու փորձը։ Որն է ամենամեծ թիվը։ Ամենամեծ թիվ չկա։ Ինչ թիվ եལ ասեք, ես նրան կգումարեմ 1 եւ կստանամ ավելի մեծ թիվ։ Ինչ վրա է հենված երկրագունդը եւ քանի անգամ է մեծ արևից։ Երկրագունդը ոչ մի բանի վրա էլ հենված չէ եւ արևն էլ երկրագնդից միլիոն անգամ մեծ է։ Նա մի հերոս աստղ է եւ այդ պատճառով էլ փոքր է Երևանը։ Շատ ու շատ այլ հարցերի պատասխանեց ապագա գիտնականը։ Եվ բոլորը հիացան նրա խելքով երևակայությամբ, դրամաբանությամբ։ Նա հետագայում հիացրեց ամբողջ աշխարհին՝ դարձավ աշխարհահռչակ աստղագետ։ Ապացուցեց, որ աստղերը ծնվում են նաև այսօր, մեր աչքի առաջ, որտեղ զերքում տեղի են ունենում մեծ պայթյուններ, եւ աստղերը սփռվում են դիեզերքում որ աստխերը դիեզերկում ապրում են առանձին խմբերով, ինչպես կղզիներ նովկյանոսում։ Նա դերьевը 11 տարեկանում գրեց իր գիտական առաջին աշխատանքներն աստխերի մասին ու ապշեցրեց բոլորին։ Իսկ հետո նա պիտի դառնար միջազգային աստխագիտական միություն նախագահը։ Աշխարի բոլոր աստխագետները պիտի ձգտեին հանդիպել նրա հետ։ Լսեին նրան հյանային նրա հանճարեղ մտքերով ն արագաց լերան լանջերին պիտի կառուցեր բյուրականի աստղադիտարանը եւ բացահայտեր աստղերի գաղտնիքները մեծ աստղագետ վիկտոր համբարցունյանը մեծ հայ էր եւ մեծ հայ ըենաս էր նազարմացրեց ամբողջ աշխարհին ցույց տվեց որ հայ մարդը կարող է դառնալ աշխարի ամենամեծ գիտնականներից մեկը ովքեր էին վիկտոր համբարցունյանի ծնողները եւ ինչպիսին էին նրանք ինչ հայտնագործություններ է կատարել աշխարահրչակ աստղագետը Ո՞նչպես կպատասխանեիր գիմնազիա ընթնող վիկտորին դրված հարցերին։ Ինչու են Վիկտոր Համբարձումյանին մեծ հայ եւ հայրենասեր անվանում։ Բաժություն 1։ Հիշիր, Արեգակի շուրջը բացի երկրից պտտվում է աչքով տեսանելի 5 մոլորակ. Փայլածում, Մերկուրի, Լուսաբեր, Վեներա, Հրատ, Մարս, Երևակ, Սատուրն, Լուսնթագ, Յուպիտեր։ Եվ աչքով տեսանելի 3 մոլորակ։ Բաժություն 2։ Լրացրու խաչբառը եւ ընդգծված յունակում կգարտած թե ինչ է նշանակում Վիկտոր Անոնը։ Կրակ, հուր, արև, արեգակ, թուղթ, ամպ, հանելուկ։ Գիշերը ծաղկում է ցերեկը փակվում։ Աստղ, աստղազարդ, երկինք, 8-րդը, 4-րդը Լույսի հականիշը։ Մուտ, 6-ա։ Լիալուսին, կիսալուսին, նորալուսին, այսինքն 5-րդը լինելու է, 6-րդը լինելու է լուսին, եւ ընդհանուր անվանումը 7-րդը Երկիր, լուսնթագ, լուսաբեր, հրատ փայլածու Երևան։ Ընդհանուր անվանումը մոլորակ։ Իսկ Վիկտոր բառը նշանակում է հաղթանակ։ Բարժություն 3։ Տրված բայերը տեղադրիր Արև եւ լուսին բնագրում, կարդալով համապատասխան զևափոխություններ։ Արև եւ լուսին, ժողովրդական ավանդություն։ Արևը շարունակ պատտվում էր։ Նա երկնքի երեսով գնում գետնի տակով, գետնի տակով վերադառնում էր։ Մի անգամ նայր եղբայր Լուսնին ասաց. Ես 기շերները վախենում եմ մังկալ։ Ցերեկն էլ ամաչում եմ։ Բոլորն ինձ են նայում։ Լուսինը մի բուրգնտա սեղե տալիս արևին եւ ասում. Վերցրու, ովքեզ նայի աչքերը ցակցկիր եւ համ Arzak շրջիր, իսկ ես 기շերը կշրջեմ։ Բարություն 4։ Վիկտոր Համբարձումյանի մասին բնագրում գտիր եւ գرير հետեւյալ բայերի հոմանիշները։ Կունկնդրել, լսել, ընթերցել, կարդալ, շինել, պատրաստել, փռվել, թիկնել, ապշել, զարմանալ։ Վարժություն 5։ Վիկտոր Համբարձումյանը հայոց լեզվի մասին ասել է. «Իմ կյանքի ամենամեծ երջանկությունը եղել է հայոց լեզվին ծիրապետելը»։ Հայ ժողովրդի գանձարանն ամենամեծ եւ տանկագին հրաշալիքը հայոց լեզուն է։ Առած, խելքը բնովի է, ոչ թե գնովի։ Վիկտոր Համբարձումյանն ասել է. Ինչը բացատրելի չէ այսօր, բացատրելի կդառնա վաղը։ Դու կարող ես լինել վաղվա բացահայտումների մասնակիցը։ Իմացիր, քեզնով եւ քո բացահայտումներով եւս կհզորանա մեր հայրենիքը։ Հիշում ես հայ հերոսներ։ Ձուդերևս այբենարանից գիտես հայ ժողովրդի ամենասիրելի հերոսներից մեկի՝ Զորավար Անդրանիկի մասին։ Այժմ տես թե ինչ խորուրդ է տալիս նա քեզ։ Ղուկաս Սիրունյան՝ Մեր Անդրանիկը։ Անդրանիկ Օզանյանը ծնվել է Շապին-Ղարահիսարում։ Նա իր դիպրոցական ընկերների մեջ աչքի էր ընկնում աշխիմությամբ, ազնվությամբ եւ համառձակությամբ։ Երազում էր ուսում ստանալ, դառնալ բանի մացմարտ եւ օգնել ծնողներին։ Սակայն նա ողնում է հայրենի քաղաքը եւ դառնում հայրենիքի ազատագրության զինվոր։ Անդրանիկի համբավը տարածվում է ամենուրեք։ Նրան ժողովուրդը համարում է իր Փրկիչը, նրա մասին հյուսում գեղեցիկ երգեր եւ պատմություններ։ Զորավար Անդրանիկը մարդկանց ասում էր. «Ամեն օր գլուխներդ բարձին դնելուց եւ քնելուց առաջ հիշեք, թե այդ օրը ի՞նչ է կարել ձեր ազգի համար»։ Այսօր էլ ամեն մեկը սորվա վերջում 1 րոպե պետք է հիշի թե ինչ օգտակար գործ կատարեց ըստ բնագրի բնութագրիր Զորավար Անդրանիկին։ Գարեկին ներդեհն ասել է՝ բավական չէ իր ազգի զավակը լինել, պետք է նաև նրա հրաշունչ զինվորը լինել։ Վարժություն 1։ Դու ել ազգի զավակներից մեկնես։ Ինչ պիտի անես նրա զինվորը դառնալու համար։ Հիշիր թեմայի շարքի բոլոր հերոսներին։ Ավանդապատում ըստ արամ ղանալանյանի ավանդապատում գրքի պատմում են որ երբ նորացին 안դրանիկին քահանան ուզում էր մկրտել հանկարծ դրսում լսվում է ձյու պայտերի ձայն ներս է մտնում մեկը մանկանը վերցնում քահանայի ձեռքից թաթախում սուրբ ջրի մեջ հետո նորից տալիս քահանային եւ անհետանում երբ հետո 안դրանիկը կկրի վերգնում հրացանի գնդակները նրան չէին խոցում Ամեն անգամ կրվից վերադառնալիս նա thapiր տալիս շորերը եւ գնդակները thapiվում էին գետնին։ Վարժություն 2։ Օրինաչափիկ։ Ես հաղթում եմ, դու հաղթում ես, նա հաղթում է։ Ես պաշտպանում եմ, դու պաշտպանում ես, նա պաշտպանում է։ Ես հիշում եմ, դու հիշում ես, նա հիշում է։ Ես քայլում եմ, դու քայլում ես, նա քայլում է։ Վարժություն 3։ Լրացուցիչ բարը ընդգծված յունակում եւ տողում կգարտհաս մի բարակապակցություն, դրանով կազմ miR մի նախադասություն։ Առաջինը Հայկն է, երկրորդը Հերացին, երրորդը Անդրանիկը, չորրորդը Մաշտոց եւ Սասունցի Դավթի հայրենիկը Սասուն։ Եվ կարդում ենք՝ héros Անդրանիկ բարակապակցությամբ նախադասությունը կարող ենք կազմել այսպես. Հերոս Անդրանիկը ըկավարելով իր զինվորներին անցավ բանակի գլուխ։ Այսписով դու համոզվեցիր, որ հերոսներն անմահ են իրենց սխրանքներով։ Ստուգիր ինքդ քեզ։ Անվանիր Արարքան եւ ասա, թե որ Արարքան, որ հերոսինն է։ Նետ՝ Հայկինն է, Թուրքեτζակին, Սասունցի Դավթինն է, Այբոբենը, Մաշտոցինն է, Կանթեղը, Կանթեղը Մխիթար Հերացունն է։ Ասգադի տակը Վիկտոր Համբարձումյանինն է, իսկ Սուրը Անդրանիկինն է։ Որ հերոսին կuzենայի նշանակել եւ ինչու։ Ըստ քեզ, ով է հերոս եւ ինչու։ Դու տեսար, որ Հայկը, Սասունցի Դավիթը, Մեսրոպ Մաշտոցը, Մխիթար Հերացին, Զորավար Անդրանիկը, Վիկտոր Համբարձումյանը հերոսներ են։ Ինչ նմանություններ կան նրանց միջև։ Ինչ բարերով կբնութագրես նրանց։ Վերցանիր խառնագրերը։ Եվ գտիր ավելորտ բառը. գիրք, աստղ, աղեղ, գրել, թուղթ։ Ինչ են կոչվում այդ տեսի բառերը եւ ինչ գիտես դրանց մասին։ Բոլոր բառերը գոյականներ են։ Սակայն գրելը բայ է։ Ավելորտը այստեղ բայն է։ Պատասխանիր հարցերին, այնպես որ պատասխանները լինեն գոյականներ։ Գրել ի՞նչ՝ նամակ։ Հ apartանալ ումով, ինչով։ Հ apartանալ զինվորով, հանդիպել ում հանդիպել բժշկին զբոսնել որտեղ անտառում հեռանալ ումից մայրիկից ինչից դպրոցից